Այս ֆիլմը ամերիկացի եւ հայ պետ ծառայողների նմանությունների եւ տարբերությունների մասին չէ։ Ֆիլմն այն պաշտոնյաների մասին է, ովքեր իրենց դիրքն օգտագործում են որպես մարդկանց ծառայելու միջոց։ Մենք ունենք սենատորներ, ովքեր 5-ից 10 րոպե կարող են խոսել եւ ոչինչ չասել, բայց ողբերգությունը այն է, որ իրենք կարծում են, թե ինչ որ բան ասում են։ Հիմա այսօր հաղորդում ներկայացնեմ, գա կասեք, ով ինչա թալանել։ Մենք ոչ կարակ դա իմ մարդ։ Ա ոչ կարակ, ձեր աչքի առաջ են թալանում այդ գործանը, ոչ կարակ, այ տենց։